Տիկին Վեներան ընկերուհիների հետ դպրոցն է մաքուր պահում։ Այսօր անելիքը շատ էր։ 70-աշակերտից գրեթե կեսը վերադարձել է։ Մեր գյուղս տղա ուրիշ ճիշտ է քանք մտա։ Իմ հայաստանն էլ ճանաչի ելել, երընկալալու խնդրը դա էլ քինիլի դիղթունիք։ Ղամի օխտեն դրբզան քլոմակ ն մոտն մարքեն ծորտելա, դուսկալի պինչ կա խոգնեցի ճոլերի մնում չեն։ Խրամորթում ծնված մեծացած Արուսի երեք երեխաներն էլ հիմա խաղալու տեղ չունեն։ Հենց Պատշգամբից Երևում են թուրքերը։ Նրանց հետ կողք-կողքի ապրել չի պատկերացնում։ Նաև այս ավերակները չեն թողնում, որ մնացել են 92-ի հոկտեմբերից։ Մի խումբ կանայք ու երեխաներ փրկվեցին սարերում թաքնվելով։ Նրանց մեջ նաև Արուսն էր։ Թուրքում միշտ մնում է թուրք, միշտ վնասա տալիս, ինչքան հեռու, այնքան լավ։ Հիմա լավ չէ, շատ մոտ են։ Անզեն աչքով կարելի է տեսնել նրանց։ Կապույտ ծածկով այս հյուղակում ադրբեջանցիներն են։ Խրամորցի Աբելն ու Ռաջն էլ դա գիտեին։ Չեն հասցրել մինչև մութն ընկնելը վերադառնալ իրենց վարելահողերից։ Ճանապարհը կորցրել են, գերի ընկել։ Շատ վատ, անտանելի կերպով ծեծվեցին թուրքերի ազերիների կողմից։ Կողերը ջարդված, երեսի տեղը չկա, ամեն ձևը սաղմար մնի վրա կապտակներ։ Նրանց հաջողվել է վերադարձնել ռուս խաղապահների միջնորդությամբ։ Հիմա բուժվում են Հայաստանում։ Գյուղապետն Արցունքը կոկորդում խեղդելով է պատմում գյուղի զարգացման հնգամյա ծրագրից։ Արդեն պատրաստ էր համայնքային կենտրոնի նախագիծը, ստացել էին դիզվարելիքն ու սերմացուն, աշնանացան պիտի անեին։ Մոտ 270 հեկտար վարելահող ու այգի է մնացել թշնամու վերահսկողության տակ։ Ամենից լավ հողերը, բերի հողերը, նրան այգիները չեն իմանում ինչ կլինի, ոնց կլինի։ Մենք հորդորում ենք ժողովրդին, որ լավ ալինելու, բայց ամեն դեպքում վտանգը, վախը ժողովրդի սրտներում կա։ Այստեղից մինչև թուրքի պալատկեն, թուրքի սահմանը ընդամենը 800 մետր է, ոչ սահման կա, ոչ բան կա, հիմա ինչ ալինելու մեր ճակատագիրը, ոնց ալինելու, էդ էլ չգիտենք։ Մի բան միայն հստակ գիտի, գյուղը պաշտպանել է պետք։ 500 համագյուղացներից 350-ը վերադարձել է, ապաստան են տվել նաև Հադրութից ու Արմենակավանից տեղահանված հայրենակիցներին։ Շատ մտահոգված են հարևան Փարուխի ճակատագրով, գյուղ հասնելու նախկին ճանապարհը փակվեց ակնան հանձնելուց հետո, հիմա ստիպած են Փարուխ գնալ անտառներով, մի կածան են բացել, տարվա այս եղանակին գրեթե անանցանելի։ Փարուխ կհասնեն այն դեպքում, եթե նորից բերեն խճապատեն, նորից այդ ճանապարհը կարգի բերեն, որպեսզի կարողանան ծմա այդ անտառի միջով գնան։ Այս հորադրությամբ ցեխոց ժամանակ հնարավոր չի գնալ։ Մենք պիտի էլի նորից կանգնենք, ամուր պին կանգնենք մեր հողի վրա, որովհետև եթե մենք այս պահին չկարողանանք այս մի բուր հողը կարողանանք պաշտպանենք, մենք ինչպես ավուն է ասել, մենք կթրթենք մեր պատմության վերջինը, չէ, չեմ կարողանում համակերպել, ես չեմ կարողանում տանեմ այս ցավը, ուղղակի իրոք եթե պիտի տային, խի այսքան մարդ գլուխ կերան, խի պիտի այսքան մարդ զոհվեր։ Այս և մի շարք այլ հարցեր գլխում, մի մեծ ցավ սրտում, հայացքը հառած դեպի մշուշոտ ապագան, ամեն օր իրիկնամուտին ընկերների հետ հերթապահության է դուրս գալիս Խրամորթի գյուղապետը։ Այս է մեր ճակատագիրը, մենք պիտի լուծենք մեր ճակատագիրը, մենք պիտի կանգնենք մեր հողի վրա։ Ծովինար Բարխուդարյան, Տիգրան Գասպարյան, Մարիամ Ավետիսյան, Արցախ։